Boeing-ը ընկերությունը ցանկանում է վերսկսել իր 737 Max ինքնաթիռի գործարկումը, որը դադարեցվել էր օթանավերի վերջին վթարից հետո։ Ընկերությունը իր տարածած հայտարարության մեջ նշում է, որ աշխատանքներ է տանում այդ ուղղությամբ եւ պետք է հանդիպում կազմակերպի այս ինքնաթիռը սպասարկող անձնակազմերի ու տեղ սպասարկողների հետ։ Ընկերությունը ընդգծում է, որ շարունակում է սերտորեն աշխատել իր հաճախորդների եւ կարգավորիչների հետ բարելավելու համար 737 Max-ի գործունեությունը։ Այն ներդրումներ է կատարում այս ուղղությամբ։ Հիշեցնենք, որ եթովպական ավիաուղիների ինքնաթիռի վթարից հետո միջազգային ավիացիոն մարմինները արգել կիրառեցին 737 Max ինքնաթիռի նկատմամբ։ Տեղի ունեցած աղետը իր բնույթով եւ տեխնիկական առանձնահատկություններով նման է Ինդոնեզիայում հոկտեմբերին տեղի ունեցած աղետի բնույթին։ Boeing-ն աշխատանքները տանում ինքնաթիռի ծրագրային հատվածը բարելավելու ուղղությամբ։ ԱՄՆ դաշնային օթային ծառայության մարմին ցանկանում է, որ այդ փոփոխությունները իրականացվեն մինչև մյուս ամիս։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։